Վերան եղել է աստղ։ 30 տարի առաջ նա եղել է հեռուստատեսային պրոդյուսեր, նշանավոր գլխավոր դերակատարը երիտասարդ թայլանդացիների, որոնք երթվում էին միայն նրա հաղորդումով։ Ես կարծում եմ, որ հեռուստատեսությունը կարևոր է և որ նա ազդեցություն է գործում բոլորի վրա։ Թայլանդում կամ ուրիշ երկրներում հեռուստատեսային ծրագրներ ունեն մարդկանց և հատկապես երիտասարդներին ուսուցանելու վազեր։ Ինչպես փոխել երիտասարդների հարաբերությունը հեռուստատեսության հետ, որի հաճախ պատաններն են օրական 3-4 ժամ։ Գիտակցելով այդ խնդիրը, Վերն դադարեց պրոդյուսերի իր հարմարավետ ասպարեզը, իր երկրին ծառայելը և լծվելու երիտասարդների գործին, երիտասարդներ, որոնք հաճախ շատ են բարձի թողի մնացած։ Առաջ ես աշխատում էի մի ձեռնարկության համար, փողի համար էի աշխատում, փող ունենալու համար։ Իսկ հիմա ուսուցիչ եմ, աշակերտներին սովորացնելու եմ, ինչպես օգտագործել հեռուստատեսային իրադարձությունները, որպես մի գործիք բարելավելու համար իրենց կյանքը։ Ուսուցանում եմ ողջ երկրով մեկ։ Վեն շուր է գալի դեպի դպրոցները կառավարության աջակցությամբ, հիմնելու համար տեսագրական ակումբներ ստեղծագործական իրականացնելու։ Համագործակցում է ՅՈՒՆԻՍԵՖ-ին մի նմուշ արհեստանոց Բանգկոկի դպրոցներից մեկում, նպատակ ունենալով հաղանալ հեռուստատեսային իրագործումից ոչ մի գիտելիք չունեցող ուսուցիչների համար։ Դրանք երեխաներ են, որոնք գրում են սկրիպտները, պատմություններ և որոնք մտածում են այն նյութերի մասին, որ կցանկանային էկրանին տեսնել։ Երեխաներն ունեն հեռուստատեսային հաղորդումներ և այսպիսով բացվել աճել են։ Նրանք սովորում են ավելի շատ բաներ աշխարի, հասարակության, երկրի մասին։ Այսպիսով նրանք պատրաստ են մասնագիտություն ձեռք բերել, ապագայի համար լինելու որակավորում ունեցող շատ մեծ մարդիկ։ Իսկապես հետաքրքրական է, որովհետև երեխաներն ունեն իրենց հատուկ տեսակետը, որը տարբերվում է չափահասների մտածելու կերպից, և ամեն անգամ, որ նայում ենք էկրանին, մենք ասում ենք, «Այո, ճիշտ է, այնպես չէ, մենք հենց այդպես էլ կարող ենք մտածել»։ Հիմնախնդիրների դեմ հանդիման երիտասարդները կարող են հակազդել, նրանք դառնում են իրենց կյանքի դերակատարները ստեղծելով իրենց ընտրած հեռուստատեսությունը։ Այսօր մոդելը 300 դպրոցների ցանցով ընդլանված է և բաշխված է երկրում։ Le témoignage de Wira, de cet entrepreneur social de Thaïlande, Վերայի թայլանդցի այդ հասարակական ձեռներեցի վկայությունը Մարի Հելենի հուսով լուսավորներ գրքում, որը դուք լսելու եք այդ ֆիլմում, ուրեմն ինչպես մենք հանդիպեցինք։ Մենք Net for Good խումբը Մարի Հելենին ամեն ինչ առաջացել է ֆրանսիական մի օրաթերթի հոդվացի ընթերցումով, որի վերնագիրն է «Մի ընտանիք աշխարհի շուրջ, հուսո լրահաղորդներ», և հենց դա էլ գրավեց մեր ուշադրությունը։ Այդ հոդվացի մեջ նրանք պատմում են, որ իրենք 2004-ի հուլիսից կատարել են մի պտույտ աշխարհի շուրջ։ Նրանք թողել են իրենց երկիրը, Ֆրանսիան, 5-12 տարեկան իրենց երեխաների հետ և մեկնել 14 ամիս և այցելել 15 երկիր և ճանապարհորդության անհասանելիությունն այն է, որ ամեն մի երկրում նրանք հանդիպել են այրերի և կանանց, որոնք իրենց հասարակության հիմնախնդիրներին դեմ հանդիման աշխատում են բարելավել իրավիճակը, փոխել մարդուն ծառայելու իրավիճակը։ Ուրեմն մենք նկարահանեցինք այդ ֆիլմը, ունեցանք մի ինտերվյու նրանց հանդիպմանը, ասոցիացիայի, որը կոչվում է հուսո լրահաղորդներ, որի մասին էին կազմում նրանք, և այդ հանդիպումը շատ կարևոր եղավ
որովհետև այն մեզ քաջալերես նկարահանել այդ ֆիլմը, որը դուք դիտելու եք հենց հիմա։ Ուստի հուսով լրահաղորդներ, դուք հիմա լսելու եք Քրիստիան դե Գուարդոնին, որը պատասխանատու է և հուսով լրահաղորդները քաջալերելու են դրական տեղեկությունը։ Քաջալերում են բոլոր այրերին և կանանց, որ աշխատում են լրատվական միջոցներով տարածել մեր ժամանակի բոլոր հիմնախնդիրները և դրանց լուծումները։ Իսկ մեզ համար նրանց փորձը միանում է մի կոչմանը՝ Նետֆորկոթի մեջ։ Et l'unité à travers le monde. L'idée du tour du monde, c'était un rêve très ancien. Աշխարհի շուրջի գաղափարը շատ հին մի գաղափար է։ Մենք երջանիկ ենք մեր երեխաներին ցույց տալով իրենց սարքածը։ Et ce qui est extraordinaire, c'est que quand on commence à regarder le monde avec Եվ այդ երազանքը մենք շատ փորձեցինք հանձնել Աստծո ձեռքերին. Des milliers d'histoires extraordinaires de ce qu'on a appelé les bâtisseurs du 21e siècle. À chaque fois on partait de Ամեն անգամ սկսում ենք հիմնախնդրային իրավիճակի մասին եւ ամեն անգամ հանդիպեցինք մարդկանց, որոնք համարձակվել են անել մի բան իրավիճակը փոխելու համար. Լրատվական միջոցներով տարածել այդ հիմնախնդիրը եւ նաեւ նրա լուծումները այդ ինստիտուցիայի ցակում առաջացել է Կաղանդի մի երեկո։ Նույնիսկ այդ օրը հեռուստատեսության լուրերից մեկում խոսվեց միայն աղետների մասին։ Այս վավերական ավարտը լորանին տալիս է հուսով լրահաղորդների զուգորդելու գաղափարը։ Լրագրողներին քաջարերելու միտք ծագեց լրագրողներ, որոնք կատարում էին հետազոտական այդ աշխատանքը ժամանակակից հիմնախնդիրները և դրանց լուծումները, որոնց մասին պետք է խոսել, որովհետև վերջիններս լրահաղորդները տառապող մարդիկ են, բայց կարևոր է նաև լուծումների մասին իրենց թույլ տալը։ Այս ճամփորդության մեկնելուց առաջ այս միտքը Լորանը բաժանում է ինժիներ գյուղատնտես Քրիստիան դ Բուագոդոնի հետ, որը 6 տարի առաջ երկու բարեկամների հետ կատարել է հուսո աշխարհի շուրջ պտույտը։ Գիտակցություն եղավ ասելու, բայց վերջի վերջո այդ նախաձեռնությունների մասին խոսելը ցանկություն է տալիս մարդկանց հակազդել կամ մի թուլացնող, մեղմացնող ազդեցություն։ Գիտակցեցինք, որ հաղորդակցությունը կարող էր իսկապես լինել ստեղծագործական և դրական։ Այսպես 2004 թվականի մայիսին հուսով լրահաղորդները լույս է տեսնում հավաքում բազում լրագրողների։ Հաճախ լրատվական միջոցները ձգտում են խոսել հիմնահարցերի, աղետների մասին։ Նրանք ձգտում են մեզ հուսահատեսնել, մեզ անողորմ դարձնել, մեզ ասել, որ վերջնականապես այս աշխարհում ոչ մի բան լավ չի, եւ ուրիշ լրագրողներին էլ հաջողվում է իրականության երկու ծայրերը քննարկել։ Աշխարհը շեղված է խավարից եւ լույսից, եւ մենք, որ լրագրողի դերն է քննել թե խավարը եւ թե լույսը։ Ինչպես ապրել ցեղասպության պանությունից հետո, որ 1994 թվականից 100 օրում 1 միլիոն ռուանդացիների մահ բերեց Տուտսի, Հատո և Տուա ազգություններին։ Երկրի այս երեք ազգությունները փոխադարձաբար կոտորվեցին։ Այսպես լրահաղորդ ընտանիքը հանդիպելու էր ցեղասպանություններից մազապուրծ եղած երեք այրերի՝ մեկը Ուստուցի, մյուսը Հատու, երրորդը Տուա։ Պատերազմի շարունակեցին իրենց կյանքը վկայելու և աշխատելու հանուն հաշտության, որ իրենցից բաժանող ատելության պատերը քանդվեն։ Ֆրանսուա Ղավիեն ամուսնացած ուսուցիչ է, ունի 4 երեխա։ Նա այցելում է ընտանիքին Կիգալի հուշարձանում եւ իբրև լավ ուսուցիչ, նա նրանց բացատրում է ցեղասպանության մասին։ Voilà l'exemple d'une propagande, ça c'est Ահավասի քարոշության մի օրինակ, Բաուտուսի 10 պատվիրանները, որոնք հրատարակվել էին Կանգուրու լրագրում, որը ցույց է տալիս, թե Տուցին վատ է, որ պետք է ամուսնանալ նրա հետ եւ որ նա ամեն այլ ազգի, որ ամուսնանում է Տուցու հետ, դավաճան է։
Ուստի դա էլ ստեղծել է ատելություն սրտերում, սակայն այսպես է տեղի ունենում ռասիզմի և ցեղասպանության պատմության մեջ։ Ինձ համարել էին մեղսակից, որովհետև ես ամուսնացած էի մի տոտսու հետ։ Ժան-Մարին նշանավոր դերձակ էր։ Ով է ձեզ փրկել, որովհետև դուք եղել եք գերեզմանապոսի առջև, հրացանը ձեր քունքին։ Երբ ինձ սպանելու էին, ես չգիտեի, թե փրկվելու եմ։ Ես սրտումս մի բան ունեցա, որ ինձ խնդրում էր սիրել նրան, ներել, նա ինձ հարցրեց. Ինչի մասին ես մտածում։ Ես մտածում եմ քո մասին, ուզում եմ, որ դու խաղաղություն ունենաս։ Դուք այդ ասացիք ձեզ սպանել ցանկացողին։ Այո։ Նա ժամանակ ինչպես հակազդեց։ Նա լռեց։ Տեսնելով երեխաներին փողոցներում լքված, Ժան-Մարին ստեղծում է մի կենտրոն նրանց ընդունելու և նրանց հետ ապրելու։ Ես լքեցի այն ամենն, ինչ ունեի իբրև գործունեություն, առանց իմանալու, թե արդյոք ես կարող էի սնել իմ երեխաներին, որովհետև ես ինձ ասացի. Այսօր էականը մարմինը ծածկելը չէ, ես պետք է փորձեմ սեր տալ սրտին։ Այսօր այդ մոդելի երեխաները ընդունելության կենտրոնը տարածված է ամբողջ Ռուանդայով մեկ։ Ընտանիքը գնում է Գերարին հանդիպելու Նիամատա գյուղում։ Ես տարապեցի, իմ ցեղի մեջ ճանաչված չենք, արհամարված ենք իբրև ապուշներ։ Մի պա ես ինքս ինձ ասացի, որ անասուններն ավելի արժեք ունեին, քան մենք։ Այդ անելն իսկապես վիրավորեց իմ սիրտը։ Ես ատելություն չէի զգում իմ սրտում, բայց իմ տարապանքը մղեց ինձ աշխատել բոլորին հակասացնել։ Այդ տանելն իսկապես վիրավորեց իմ սիրտը։ Ես ատելություն չէի զգում իմ սրտում, բայց իմ տարապանքը մղեց ինձ աշխատել բոլորին հասկացնել, ով է մարդկային էակը։ Մարդիկ նույնն են, կարևոր չէ, թե կան ցեղեր, ուզում էի աշխատել ի հայտ բերել հաշտությունն ու ճշմարտությունը։ Այսօր Ժիրարը, Ֆրանսուա Քսավիեն և Ժան-Մարին միացել են համատեղ աշխատելու նստաշրջանների ամբողջ երկրով մեկ։ Հազարավոր մարդիկ հատու, տուցի, տուա հավաքվում են մեծ լճերի ամբողջ տարածաշրջաններին վերընթերցելու իրենց պատմությունը։ Անշուշտ մարդիկ կարող են միասին նստել, իրար մեջ ճշմարիտ լինել, ասել ինչ որ սրտում ունեն, դիմակներ չդնել, չկա որևէ տարապանք, որը թերագնահատվի, դրանցից յուրաքանչյուրն էլ պետք է արժեքավորվի, գուցե ես սկսեի մեղմացվի։ Երկրում ամեն ինչ կանցնի խաղաղությամբ և միասնությամբ, սկսելով իր մոտից և հատկապես ընտանիքից, որովհետև բոլոր այն վատն արվել է, գալիս է ընտանեկան դաստիարակության վիրավորանքներից։ Մենք հույսով ենք, որովհետև շատ մարդիկ արդեն մի քիչ զարթնել են աշխատելու համար հանուն խաղաղության, և հենց դա է, որ փոխելու է Աֆրիկայի դեմքը։ Ես կարծում եմ, որ մենք կանչված ենք լինելու տիեզերական մարդիկ, որոնք ունեն աշխարհի նման մեծ սիրտ։ Ներողությունն անսահման է, ինչը որ ինձ տպավորում է, դա այդ մարդկանց քաջությունն է, մարդիկ, որոնք կրեցին վայրակություններ և որոնք զղջում են իրենց տառապանքները, նրանք կենտրոնանում են միմիայն իրենց հիմնախնդիրներով, նրանք մտածում են ուրիշների մասին, նրանք ասում են, որ միակ ձևը ներելն է, ուստի ներում են։ Ինդ
belle phrase de Gandhi. Գոյություն ունի Գանդիի մի գեղեցիկ նախադասությունը. Ծառը, որ ընկնում է շատ աղմուկ է անում, մի անտառ, որը բողբոջում է, այն չեն լսում, եւ հենց մեր դերն է աշխատել լրատվության հետ տեսնելու համար, թե բողբոջող անտառն ինչպես կարող ենք լրատվական դարձնել։ Դա է ամենահետաքրքրականը։ Այդ անտարի բողբոջումն անհատների գործն է, ինչպես մեզանից յուրաքանչյուրը որոշում է մերժել ճակատագրականությունը և շարժման մեջ դնել լույսը, որտեղ իր շուրջը նա տեսնում է մի տարապանք։ Կա առաջին քայլը, ամենակարևորը անշարժության դեմ լինելը, իսկ մենք չգիտենք, թե առաջին քայլն ուր է տանում մեզ։ Պիեր Բարնիերյասը լրագրող է։ Նա իր ձևով կատարել է պտույտ աշխարհի շուրջ լուսանկարչական խցիկը ձեռքին, նկարահանելով Շեղիձեի ընտանիքի 7 ֆիլմ։ Ես խորապես լրագրող եմ, այսինքն տեղեկատվությանը դիմահանդիման։ Ես անցուդարձի մի վկա եմ, իսկ աշխարհն էլ միայն աղետների։ Aujourd'hui, c'est l'ordinaire qui devient extraordinaire. Տեղի են ունենում նաև հրաշալի բաներ։ Այսօր սովորականը դառնում է արտասովոր, և ինչ որ ինձ հետաքրքրում է այսօր, լինելով հյուծության մեջ, տեղի ունեցող լավ բանը դառնում է հրաշալի։ Կարծում եմ, որ կարելի է ցուցադրել փաստագրական գեղեցիկ ֆիլմեր, տալով երկու բան՝ հիմնախնդիրը և նրա լուծումը։ En ayant les deux choses dans le même documentaire, c'est-à-dire le problème et la solution au problème. Ալբինա Ռուս, մի հնդկուհի, ուղիղ ամազոնյան անտառից դուրս եկած, երանդուն մի կին, հաճելի և զվարթ։ Մի երկրում, Պերուում, ուր անտառից եկած գունավոր կանայք անհարգարժան են, փխվում են ռասիզմին, Ալբինան տեղափոխվել է սարեր։ Հիմնախնդիրը հենց այստեղ է, տարապում ենք աղետից, ոչ ոք չի զբաղվում մեզանով, ոչ Լիմայի, ոչ էլ մեր համայնքի մունիցիպալիստները։ Երբ քամի է լինում, հոտն անտանելի է։ Այո, շատ է հոտում։ Լիմայում աղբի 2/3-ը չի մաքրվել, աղբերը կուտակվում են փողոցներում, գետերի երկարությամբ և ծովի եզերքում, աղքատ թաղամասերն ամենաշատ տուժածներն են, այդ աղբակույտերն նպաստում են մանրեներին և բազմազան համաճարակներին, ինչպիսին խոլերան։ Ալբինան Լիմայի համալսարանի տնտեսագիտության ուսանողուհի, խախքարած այդ վիճակից առաջ է քաշում աղբը մաքրելու և մշակելու մանր ձեռնարկությունների գաղափարը։ Ես իմացա, որ մենակ ոչ մի բան չէի կարողանել աշխատել ուրիշ պաշտոնակիցների, մանր ծառայությունների, պետության հետ։ Ես կարծում եմ, որ ուրիշների հետ աշխատելը մեզ շատ է օգնում, հետո համարձակություն պետք է ունենալ։ Եթե ես վաղը վերադառնամ, մյուս օրը ևս, և եթե շարունակեմ պնդել, ուրեմն դռները կբացվեն։ Շնորհիվ այդ համագործության, ոչ էլ առանց պայքարների, մանր ձեռնարկությունները տեսնում են լույսը։ Այսպիսով Ալբինան տալիս է գործնական միջոցներ ամենազրկվածներին։ Այդ մանր ձեռնարկության հետ մենք համերաշխենք, մենք 3 միայնակ կանայք ենք և ունենք երեխաներ, մենք հավաքում ենք ձեռնարկություններում ինչ որ կա դպրոցներում, մենք այն գնում ենք նվազագույն գնով, հետո այն վերամշակում ենք և վերավաճառում։ Ես շատ հպարտ եմ այդ աշխատանքի համար, այսպես ես կարող եմ զբաղվել իմ երեխաներով, սնել նրանց և թույլ տալ սովորել։ Նրանք բաժանում են գունավոր թուղթը, սպիտակ թուղթը և լրագրության թուղթը, որովհետև գները տարբեր են։
precio. Առաջ, երբ երեխաները խաղում էին փողոցում և նաև աղբամաններով, նրանք միշտ հիվանդ էին, հիմա լավ են, առողջ վիճակում են։ Լուծումն այնքան արդյունավետ է, որ Պերուի բազմաթիվ քաղաքներ այս թախանձում են ալբինայի սոցիալիստական հիմնավորման մոդելը։ Փորձում ենք պատրաստել արհեստավարժներ և պարագլուխներ ամբողջ երկրով մեկ։ Կամի համար ձայնագիր Պերուի կաթոլիկական համալսարանի հետ, որն ուսուցանում է մասնագիտական մի ծրագիր։ Իմ փորձի մասին նրանք գրել են 6 գիր, որոնք բաշխված են 6 դասընթացների։ Դա ազգային մակարդակի ծրագիր է։ Շնորհի մեթոդների Ալբինան թույլ տվեց մի գործունեության առողջություն համար ամենալավագույն ճանաչվելու և շահույթաբեր լինելու համար։ Ամենամեծ բանը, որ ես սովորեցի, դա այն է, որ կարելի է սկսել ոչինչից մի մեծ բան անելու համար, և որ ամենաաղքատները նվազ բարիները չեն, գուցե ամենաբարիներն են։ Այդ ձեռնարկատերերի ամենամեծ դասերից մեկն է, բոլորս էլ ունենք մեր տառապանքների գոտին, բայց նրանք մեզ սովորեցրեցին ընդհանրական ձևով, որ երբ դու ինքդ քեզ ու քեզ ապակենտրոնանում ես բացվելու ուրիշի տառապանքի համար, դրանով դու բացում ես կյանքի մի ճանապարհ։ Նրանք գործատերերը երջանկությունից ճառագայթվում են, մի բան, որ անկեղծորեն նախանձ է շարժում, դա երջանկության վիթխարի մի դաս է, որ վերջապես սովորեցի։ Անձնապես դա ինձ տվեց ցանկություն գնալու ընդառաջ ամեն մարդու և դրանից չվախենալ։ Առաջ գուցե կարողանայի նախանձել այս կամ այն մարդուն և վախենալ նրան մոտենալուց։ Այսօր ես ինձ ասում եմ, հանդիպման մեջ կորցնելու ոչ մի բան չկա, շահելու համար ամեն ինչ կա։ Մենք բախտավոր ենք օրինակի համար, որ ջուր ունենք։ Կարևորն այն է, որ պետք է մի քիչ ստուգել այն բոլոր, որ կարող ենք շատ ունենալ, փորձել ճիշտ ուշադրություն դարձնել ունեցածին, ավելին չցանկանալու համար։ Մենք ընտրեցինք լրատվական միջոցների մեջ եղած շատ դրական բաներն արժեքավորելը։ Մենք այն զենքը, որ գործածում ենք, ավելի շուտ արժեքավորելն է, քան քննադատելը։ Լրագրողի հիմնախնդիրն է լինել այնտեղ, ուր վատ է։ Դա միշտ այնտեղ, ուր ամեն ինչ սև է, միշտ այնտեղ, ուր աղքատությունն է տիրում։ Նրան չեն ուղարկում այնտեղ, ուր ամեն ինչ լավ է, որ ուրեմն լրագրողը միշտ մահվան տեսիլքի մեջ է, սև տեսիլքի մեջ։ Նա այն տպավորությունն ունի, թե ողջ աշխարհը այդպիսինն է։ Դա իսկապես կյանքի մի կուլտուրա է, որ ցանկություն է տալիս վերադարձնել, վերադարձնել հուսո համը, առանց ժխտելու իրականությունը, ընդհակառակն, ցանկություն կա լուսարձակել այն բոլոր բաների վրա, որ ապրեցնում են աշխարը և հատկապես օրինակելի նախաձեռնությունների վրա, որոնք ապացուցում են, թե սկսած մեկ մարդուց կարելի է հասնել հրաշքների։ Մեր ձեռնարկատերերը նվիրում են իրենց կյանքը, որովհետև հավատում են մի փոփոխության, որը կարող էր ավելի լավ հասարակություն կառուցել։ Մի մեծ գաղափար ձեռնարկատիրոջ ձեռքին, չկա ոչ մի բան ավելի հզոր։ Միակ բանը, որ ուզում են անել, հրաժարվել իրենց աշխատանքից և լիաժամանակ աշխատել իրենց ծրագիրն իրականացնելու, ցույց տալու գործի դնելու այնտեղ, որտեղ իրենք են։ Հետո հանում են շուկա, այնուհետև այն բազմապատկում։ Դու կվերցնես 10 կամ 20 տարի, նրանք պատրաստ են դրան, որովհետև նրանք գիտեն, թե որքան կարևոր է և որ դա է պահն իրենց կյանքի մեջ։
C'est vrai que moi ça m'a été ravi en fait de découvrir. Ես հիացած էի սոցիալական ձեռնարկատերերին հայտնաբերելուց համար, աշխարհով մեկ, մարդկության այդ հսկաներին, այսինքն նրանք ինձ համար բոլորն են Նոբելյան մրցանակակիրներ են։ Անձնապես ահա թե ես ինչ սովորեցի աշխարհի շուրջ պտույտով՝ բացել կափարիչները, ջարդել բոլոր այն բոլոր պատնեշները, որոնք արգելք էին հանդիսանում տեսնել եւ լսել։ À décloisonner, à casser toutes ces barrières qui nous empêchent de voir et d'écouter. Այնինչը, որ մեզ մեծապես հուզել է, դա կյանքի օրինակների արտասովորությունն է, օրինակներ, որոնց բախտ ունեցանք լինել արտոնյալ վկաները։ Այսօր այն բախումը, որ կա Ֆրանսիայում, շատ հուզիչ է, և դա բացատրում է այդ տեսակի անսահման ծառավը, որը մեկնաբանվեց լրատվամիջոցների աղմուկով։ Ունեցանք ավելի քան 10 ժամյա ինտերվյու ռադիոներում, ամբողջ մամուլում տասնյակ հոդվածներ, հատվածների շարք հեռուստատեսությունում, դեռ ավելին 7 ժամ մեր սեփական ֆիլմերի ցուցադրում, մեր գիրքը, որը 2 ամսում սպառվեց, մեծ հաջողություն եղավ։ Սա ինչ է վկայում։ Սա վկայում է յուրաքանչյուրի ծառավը լույսին հավատալու, բայց լույսին հավատալու համար պետք է այն տեսնել, իսկ լույսը տեսնելու համար պետք են այրեր եւ կանայք, որոնք կանգնած լինեն եւ որոնք պետք է մի քիչ գիշերալապտերի նման իրենց լույսերը ձեռքում այդպես ցույց տան ճանապարհները։ Երբ Քրիստոս մեզ ասում է՝ «Եղեք վերևի լույսը, եղեք աշխարհի աղը»։ Դա նշանակում է, որ Քրիստոս մեզ ասում է՝ «Սովորիր սրել հայացքդ նայելու եւ հայտնելու մեջտեղ հանելու մյուսի լույսը, որ կա նրա մեջ»։ Դա նրա համար մարդկության ճանապարհը երջանկության, հուսո ճանապարհ բացել է նշանակում։ Գործի դնել այդ բոլոր դրական տեղեկատվությունները նրանց համար, ովքեր հավատում են Աստծուն, չէ որ ցույց տալ է ամբողջ աշխարհին Սուրբ Հոգու գործը։ Net for God-ի մեր ցանցն արձանագրված է այդ հրատապ կոչի մեջ ստեղծելու և ստեղծագործելու կապերը։ Շնորհիվ հաղորդակցության արդիական միջոցների, որոնք վերացնում են մեզ բաժանող տարածություն հեռավորությունները, մենք փորձում ենք ստեղծել և ստեղծել կապերը մեր եկեղեցիների և մեր երկրների միջև։ Դա երկրորդ է ամեն գնով։ Բոլորի համար բաց նետի հարյուրավոր կետերով ցանցն ամբողջ աշխարհում հավաքում են ամեն ամիս այրերի և կանանց բոլոր լեզուների, ժողովուրդների, ազգերի, երիտասարդների և ծերերի, կաթոլիկների և ողոքականների, ուղափառների։ Net for God-ը աշխարհը տեսնելու մի ուրիշ կերպ է։ Ամեն ամիս տեսագրված մի ֆիլմ բոլորին ընդհանրական օգնում է մեզ ավելի լավ հասկանալ և հավատալու հուսո կյանքին, մի ճանապարհ, որը բոլորի համար է։ Net for God-ը դա աշխարհի վրա բաց աչքերով աղոթելն է։ Երբ 2 կամ 3 հոգի հավաքվում են իմ անունից և միաձայնության են գալիս, ինչ որ մի բան խնդրելու, իմ հայրը նրանց կշնորհի։ Մենք հավատում ենք միջնաշրջանի աղոթքի ուժին։ Ամեն ամիս միասին մենք մեզ մոբիլիզացնում ենք աղոթելու մի հրատապ իրավիճակի կամ ստույգ մի երկրի համար։ Եվ այս ամիս մենք ձեզ առաջարկում ենք աղոթել բոլոր նրանց համար, ովքեր աշխատում են լրատվամիջոցների աշխարհում, հատկապես մեր երկրում, որպեսզի նրանք կարողանան շարժան մեջ դնել ստեղծագործական և դրական մի հաղորդագրություն։ Ամսվա խոսքը Մաթեոսի ավետարանի 5-րդ գլխի 15 համարում է. «Երբ մի լամպ են վառում, ծորակի տուփի տակ չեն դնում, այլ հենակի վրա դնելու և այն փայլում է բոլոր նրանց համար, ովքեր տանն են»։
sław Cię Pana, duchy i dusze sprawiedliwych, święci i serca pokornego. Błogosław Cię Pana, kapłani pańscy, błogosław Cię Pana, słudzy Pana. Niech ziemia błogosławi. Sławi Pana, niebo chwali i wywyższa na wieki. Niech ziemia błogosławi Pana, niebo chwali i wywyższa na wieki. Niech ziemia błogosławi Pana, niebo chwali i wywyższa na wieki.